Բարձր զս արմուզի եթերում տեմպուսն է այս պայում մենք զրուցում ենք հայազգային գործից այն քուսակության նախագա պարուհ հայրիկյանը բարձր սփանարիկյան իշխանականը հրավերս ընդունելու համար Բան հայրիկյան ես կխնդրեի ձեր գնահատականները հնչեցնեք մեր ներքաղաքական կյանքում տեղի ունեցող պրոցեսներին վստահ եմ որ ինչքան էլ որ ձեր տանը լինեք ինչքան էլ որ ծառեր մշակեք եւ լինեք ասենք ձեր ներաշխարում ամեն դեպքում վստահ եմ որ ձեր մարդը չի կարողան տարբեր լինել իր հայրենիքում տեղի ունեցող քաղաքական պրոցեսներից Ինչ է այսօ ինչպես մեծ ներտպավորությունները ասեմ նրանից որ ամեն մարդ պիտի իր տանը լինի նայev ծառ մշակի բայց ես ամենաբուրը ընկերpow մասնակցում եմ մեր քաղաքական գործընթացներին սակայն ոչ մանրմուննուր բաների դրա համարը մանրմուննուր թեմաներով ձեզ չենք հրավիրում ուր շնորհակալ եմ ինչ վերաբերում են նրան թե ինչ գործընթացներ են տեղի ունանում այ այդ գործընթացների արժեքային համակարգը պիտի փորձես նախ եւ առաջ անցնել բայց կա արժեքային համակարգային դորձ ընդհանրապես մեծ փոփոխականություն կա դրսևորումներում քաղաքական ասպարեզում առավել երևացող ես պատկանում եմ ինչպես ասում են ճափավոր ինդեմոթիան դաշտին ոչ միայն ոչ դնշանակուն ինդեմոթին որը հեղափոխական քարտակոսներով հանդես չի գալիս ինդեմոթին որը իրան չինետում իշխանությունների գիրքը նաև մեկը իշխանամետ ինդեմոթիונה մյուսը ասենք քաղաքական քաղաքական մենք եղել ենք միշտ միջին դիրքերում, լավին լավ, վատին լավ, վատ։, վատ Եվ և, և մենակ չենք, որովհետև տարբեր հարցերում համագործակցում ենք ոչ այլ գազագերբությունների հետ։ Չնայած, եթե վերցնենք պատմական զարգացումների ընթացքը, մանավանդ եթե ընդունենք, որ Հայաստանում իսկապես պետք են համակարգային արմատական բարեփոխումներ, ապա այդտեսի փորձառություն ունեցող գազագերբությունը ներկայացնելու պատիվը ես ունեմ եւ շատերը պետք է մտածեին ինչպես աննա ենք որ ԱՄ-ի առաջարկների հետ համահունչ ընդանանք բայց եթե առաջնորդվեն արժեքներով Հայաստանում տեղին աճող երևույթներից կարիերա նշել քաղաքական կալանավորներից ազատվելու ցանկությունը որը միջազգային հարություն պահանջն է բխում է Հայաստանի Հանրապետությունից դա կարելի ոչ ունելի համարել, ինչ որ ուժեր կարող են դա իրենց վերագրել, բայց նենհաջորդի համ ժամանակին որ բազմաթիվ անգամներ մենք հայտարարել ենք Հայաստանում քաղքանանավորներ լինելու փաստի մասին եւ դրա վնասակարության մասին, մենք էլ կարող ենք մեր Բայց ոչ էլ այս սուրը լի իշխանությունը ծնում է, որ քաղ բանդարքյալներ չկան Հայաստանում։ Եվ աշխարի բոլոր պետությունները, որոնցում կան քաղքանանավորներ, պետությունների ղեկավարները, որոնց պես կանոն ասում են, որ մենք քաղքանանավորներ չունենք, որովհետեւ դա եթե ասում ես այո մենք ունենք հղկարանավոր նշանակում է դու քաղաքական իր պետություն չես բայց ով կարող է ասկածել որ ես դա բազմաթիվ անգամներ եմ ասել որ Նիկոլ Փաշինյանը քաղկարանավոր է հիմա ուրախալի է որ այդ հարցը ուզում է բայց vorakakan փոփոխություններ մեր կյանքում չեն կատարվում որովհետև հի, հի, հիմնական բացཐგომ Հայաստանում որ սկսվել է դեռևս 1990 թվականից հետո երբ Հայաստանը դառնում էր անկախ պետություն բայց անկախության ղեկը ստանձնում էին մարդիկ ովքեր դեմ էին անկախությանը ոչ թե կողմ չեին, այլ դեմ էին։ Մեր ռոբլեմները երբ ինքը այդ տեղից էլ սկսվեցին։ Եվ այն ժամանակվանից ոչ միայն նրանք դեմ էին անկախության, այլ դեմ էին նաև ինքնորոշման սկզբունքին, որը նշանակում է ժողովրդավարություն։ Հայաստանի գերխնդիրը մնում է այն որ Հայաստանում քաղաքացին պետք է իրեն երկրի զ ։ Իս դրա համար, այսինքն տանտեր զ ։ Եթե դու տանտեր չես, ախպես տափում։ Անցած որը իմ հարևանությամբ մեկը ախպեր տափում, ես ոչ մի կանոնություն հրաավիրեցի։ Եվ այդ մարդու հետ երես առ երես խոսելես, ասաց Դուք օտոնի շեշամ, շեշամ եմ տրնասի կոտոնները աղջի էր դուք դուք հոճաշասենյակում աղջքես լսում։ Ուրեմն եթե Հայաստանի մարդիկ, Հայաստանի քաղաքացիներ իրենց Հայաստանի տեր չեն զգում, նրանք մնականաբար Հայաստանի ապագայի նկատմամբ անտարբեր են։ Ինչպե՞ս արի այսը։ Ես հենց այդ հարցն էի ուզում տալ, արդեն 20 տարի է Հայաստանը անկախ է։ Մի գոցի այս ժամանակը արդեն շատ նկատ է, պետք է զևավորված լիներ քաղաքացինք։ Այո, Հայաստանը միջազգային օրեն անկախ ճանաչված պետություն է միջազգային իրավուն եズը վերացական խոսք չէ, պետք է գործով ապացուցվի։ Այսինքն ցանկացած ընտրության ժամանակ քաղաքացին պետք է entrա, որ ազգա որ ինքը այս անգամ եւս մեկ անգամ գնաց, հաստատելու որ ինքը տերն է եւ entrում է պաշտոնյաների ծառաների, որը պիտի իրեն ծառայի։ Բայց նույն քաղաքացին գնում եւ իր զայնը վաճառում է։ Այստեղում պետք է մեղադրեն քաղաքացին։ Վերած ովքեր գնում են այդ զայնը։ Նրանք ովքեր որ այդ ցայնագրերով պահին իշխանության տերն են նրանք պետք է լինեին ժողովրդի սпасավորը եւ ցայն վաճառող եւ ցայն գնող մարդկանց պատասխանատվության են դարгээին ցայնը վաճառողին կարելի էր ձերկել ընտրությանը մասնակցելու իրավունքից որովհետեւ ցայնը վաճառել նշանակում է պետության կողմից մասնաճաշինը վաճառել իսկ պետությունը որ բոլորի սեփականությունը նաեւ անչափած երեխաներին է կամ զարավյալ ձերունները որ նույնիսկ ընտրության չեն գնում կամ ուրեմն այս որ հիմնական խոսակցությունը ներքաղաղական կյանքում պետք է վերաբերել այդ խնդրին Հայաստանը ինչպես դարձնենք իսկապես ժողովրդավարական, այսինքն ժողովրդին պատկանող երկիր։ այդ ուղությամ քանի որ մենք գործնական քայլեր ենք արել եւ շատ լուրջ քայլեր, արմատական, սակայն նաեւ հասկանալի նույնիս դիվրոցականի համար եւ արձական չենք սարքել։ Ես հասկանում եմ, որ այսօր Հայաստանում կատարվող բոլոր քայլերը դրանք լավագույն դեպքում հասկանալի լեզվով ասեմ կոսմետիկ փոփոխություններ են, որը թեև ի՛ն նախագահին, եւ ազգային ժողովին, եւ վարչապետին ամենը ներկայացված է և ներկայացված է շեշտելով նաև այդ հարցի շահեկանությունը որպես ազգային պետական։ Իսկ ինչու իշխանությունները չեն գնում կտրականապես համակարքային փոփոխությունների եւ գնում են կոսմետիկ փոփոխությունների փորձել եք բարձր ձելը որը պատճառ է։ Քամիշխանությունները բավարար չափով անկախ չեն, այսինքն գաղտնի գործակալական ցանցը որը դեռևս KGB-ի ժամանակներից մնացել է, դա շարունակում է հիմնական դերակատարություն կատարել կամ իշխանությունները խրվել են որոշ երևույթների մեջ։ Օրինակ Սաքսիանը սկսեց իր նախագահական շրջանը սկսեց կուսակցությունների հետ տարագեր մշակելու աշխատանքներով նրանց այդ կարևորագույն հարցերի մասին քննարկումն էլ անցկացնելու ճանապարհով։ Ռոբերտ Քոչեանը 98 թվականին սկսեց ինչ որտեղ նահանջելով իր անտարագային մտածումներից եւ ընդունելով մեր համանահատրական բարեփոխումներ իրականացնելու ծրագիրը։ Դե գիտեք այդ բարեփոխումներով է որ մենք այսօր parlament ունենք, հակառակ դեպքում մենք parlament-ըլ չունեինք։ Ոչ էլ համանահատրական դատարաններ, համանահատրական, բայց 1 տարի անց նա փոխվեց, հիմա Սերսարքյանն է փոխված դեմն կան ճնշումներ, այս ճնշումները կարող են լինել օտարպետությունների կողմից կարող են լինել։ Բայց նշանակում է, որ ով է լինի հարաբեդության նախագահ, միևնույն է ճնշումները թույլ չեն տա, որ նա իր ցանկությունները կյանքի կոչի։ Անտարբերս, եթե վերացական վերցնենք ով է լինի, այո, ճիշտ է, բայց եթե ճանապարհ անցած մարդու այդ գործունես, այսինքն մարդիկ իրենց դրսևորում են, չէ՞, ինչ-որ պաշտոն ստանձներ։ Բայց եւ Ռոբերտ Քոչանը եւ Սերժ Սարկիսյանը կանք են տվել, պայքարել են, փորձել են այս արյանքի համար, չէ՞ որ մի բանաներ։ Պայքարել են։ Դա Ղարաբաղի պատերազմի ժամանակ այս ընդտանիքների պահել են բռնակազմությունների տակ դա զողողություն է ակնհայտ։ Ինչ չենք ասում, բայց այն ժամանակվա Հայաստանի Հանրապետության իշխանությունները, իմ կարծիքով Հայաստանի Հանրապետություն Հայաստանի մեջ նաեւ Արցախն է մտնում, բայց գործող է սփանա օկտագորzum։ Հայաստանի Հանրապետության իշխանները ցույց տվեցին, որ ձեր այդ Արցախ, Արցախի համար պայքարը երկրորդական բան է, դες պաշտոնենք դալիս եկեք Հայաստան։ Եթե Ռոբերտ Քոչեանը լիներ իսկապես Արցախի նվիրյալ, երբ իրեն իր առաջարկում են վարչապետի պաշտոն, պիտի ասեր, սuna չպետք է գար Հայաստան։ Դա ձեր Լևոն, գլուխդ կորցեր łeś այդ տղա։ Մենք պայքարում ենք Արցախի համար, դու ի՞նչ Արցախը դատարկելու գործ ընդothiazես ցնել։ Ղարաբաղ կոմիտեի, դես էղե Ղարաբաղն էլ կոմիտեն էլ հայերեն բառը չի։ Այսինքն փիչացումը սկսվում է հիմքերից։ Կան այլ նկատառումներ բաց են ազդարարված երազներից։ Ասում են Արցախը պիտի պահպանենք, բայց Արցախը դադարում են։ Ասում են անկախ Հայաստանը կարևոր արժեք է, բայց Հայաստանի անկախությունը հաստանում են 20 տարվա։ Դու գիտե՞ք, որ մենք աշխարհի են քիչ պետություններից ենք, որոնք ընդամենը 20 տարվա անկախություն ունեն։ 5000-ամյա հայ ժողովրդին ես հիմա դիմել եմ վարչապետին, «Ի՞նչ պետք է ցանո»։ Որտեղ բոլոր քուսակները համաձայն են։ Իսկ ի՞նչ որքան պ 1918 գիտեք Հայաստանի անկախության հารəkվելից առաջ մենք անկախականներս նշում էինք Հայաստանի անկախության օրը մայիսի 28-ը որպես անկախության վերականգնման օր։ Սրանք եկան Լևոն Կոճվազները, հրաշականները, ՀԿՀ-երը, եկան իշխանության եւ ամեն ինչ փոխեցին ապատմությունը պետք է իրենցով սկսեր։ Եվ այսօր հայ երեխան կանգնելով ադրբեջանցի երեխայի կողքին ասում է մենք նշում ենք մեր անկախության 20-ամյակն ասում է ջուտիկներ մենք նշում ենք մեր անկախության 93-րդ հայ약을 իսկ նրանք ընդունում են որ նշում են 93-րդ հայ약을 Պաշտոնապես Վրաստանն ու Ադրբեջանը նշում են 93-րդ հայ약을 իսկ 5000 տարվա պատմությունը ծածկում է այս 26-ը 27-ը դու նոր ես աշխարհ եկել ընդամենը 20 տարվա անկախություն ունես դրա համար Հայաստանը շեշտում է որ նշում է երրորդ հանրապետության երրորդ չկա այ դա էլ դավաճանությունն է դա էլ հաջորդ դավաճանությունն է լևոնի Սարկազդարցյան Հայաստանը անկախության հռչակվել է արել, Հայաստանը երկրորդից երրորդին անցնելու հանրակvecի արել։ Հասկանում եք ինչ, դավադրություն, այս բոլորը փոքր դավադրություններ չեն։ Ինչpsek վերաբերվում այն երկխոսությանը, որի մասին շատ է խոսվում իշխանության եւ անդիմության առթիվ։ Բոլոր երկխոսությունների համար ես միշտ ուրախանում եմ, ուրախ եմ նաե որ Լևոն Տեր-Պետրոսյանն ու Սերսաքսյանն իրար հետ երկխոսում, բայց ցավում եմ որ այդ երկխոսության հիմքում ֆակ քվարկ կան անուններ ազատում լուծվող հարց է գրուցվի կվերջանա ու պիտի պիտի լիներ դա նայեմ միշտ դեն հարութի համբար արմատական փոփոխություններ կատարելու որևէ կայլ չկա երկխոսությունը պիտի եթե քաղաքական կաղ երկխոսության մասին է երկխոսում դա պիտի լինի մեր կյանքը մեր ժողովրդի կյանքը արմատապես բարդ է ես դա է ուզում հարցնել այդ երկխոսությունից ակնհետորեն հասկանալի անդիմության եւ իշխանության շահ ժողովրդի շահը այստեղ որն է եթե երկխոսության կողմերից մեկն ասում է ես հիմա եմ ծրագիրչ ունեմ այս մեխանի Այդպես նախագահը դարձել ժամանակին 91 թվականին համաշխարային պատմության մեջ բացառիկ դեպք։ Նախագահը Տեկնացուն ասաց. «Ես ծրագիրչ ունեմ ու դարձավ Հայաստանը ժամանակներն են այդտեսի միգուցե, պան Իրիգ։ Ժամանակը այդտեսի չէր, կար ինքնորոշում միավորում, որը 87 թվականին բացահայտեր գործունե և ասում էր անկախություն հանրաքվեի ճանապարհով։ Դա մեր ռազմավարական ծրագիրն է։ Ցեղասպանության հետևանքների վերացում՝ դա մեր մյուս ծրագիրն է։ Սահմանադրություն բանակ այդ բոլորին այն իշխանությունները դեմ էին եւ աղագեն բամփ չածր